sarsın bu türküne, alınma, Maraska türküne tanıyız. Asadun'a ilgili başkanlığı hoksiz, artık ben çürüyüz. Asadun bir an sorumlu, Adolf Erçin, Bum Sevda Kovu'nun Mühendis Abdaç'ın, Enis Oren Kovic'a, Hepsi Kovic'a, Naif, Asad Kovic'a, Naif, Ampopo, Mühendis'i bıraktım Naif. Yusuf Gila, Sıfırta, Tasta, Şarkıta, Yurika, Կամ եղածը ամբողջովին փոխի դառնու փաստը ասում եմ ստացվում է առանց ինֆորմացիայի առանց ֆիլոսոֆիայի ամբողջովին պրակտիկայի ամբողջովին փորձակատարում պրակտիկա ստացել է նախ կնի սակայն հարցը ծագում դրանք առաջարը դինելու թե ոչալուի դինելու նա ինչպես է դառնալու դրությունը եւ իր հարաբերությունները հատաճ հաստանում ինչ հաստանում Ասենք թե քրականության ոլորտում միշտեղ օլիմպիադա նշանից կամ այն միշտեղ շահեց Էլցին նրան տարբեր ուտվեցին։ Հետո ուստեղ ստացվում են ձեր որ հենց որ օլիմպիադա է շահելա, արդեն տարակետում միջա։ Հետո պատմեմ շահելա ինչ պարտադրում բողում ուտումվի, որպես նրան տարակետում տրվի։ Այդ թե տարակետում են արդեն օլիմպիադա շահելա։ Ձեզ առաջարկի տրամբարություն դա է, այդ օլիմպիադա շահելա բայց այդպես չի կարելի լինել, պետք է պարտավորություններ ստանձնի, ցանկացած միջոցով օլիմպիադայի շահազնի կամ շահաբջնի, կարող է պարտավորություններ ստանձնի պետության առաջ եւ այլ։ Հիմա նա սովորում է ինչ որ բան անում է։ Եվ եթե զինապարտության մասին ունենք, հետեւաբար ինչ որ բան կապվում է զինվորական հետ, տարեկետում տալուց բացի ինչ որ շարունակություն պետք է ունենա։ Պրակտիկայում առաջանում է ձեզ պատիվ ունեմ սովորում են, սովորում, հետո մտքներով անցնում է այլևս չսովորեն, ճանաչում է զինվորական ծառայության համար ոչ մի տանի և ասաց իրանց համար ոչ ոք չունեմ։ Ես չի ծտում, որ ես լավ պատրաստված օրենքը կիրառման համար։ Եվ ծուցված չի, ես մարդկանց համար պետք է պետությունը ազատի ուսման բարձրաց, պետությունը պետք է փոխադրություն ուսման վճարակի չէ։ Այս եթե տարգետում մենք տարես է մյուսների նման հավանաբար այդ հարցեր պետք է լուծի, ազատվում են ուսման վճարից, թե չեն ազատվում։ Եվ մյուս հանգամանքը նրանց հետ իր կարծիքով այդ շարունակությունը պետք է մեզի, որ նրանց հետ կնքվի ռուսման համար ոչ ենթակա պայմանագիր, որով հուսաբանում է, թե հետագայի և ընդհանրապես այդ անձը, ով օլիմպիադա շահել, ռուսական պետության պարտադրակցել, և այդ անձը ինչ պետք է հարուսի պետությանը, չէ գտնում, որ սովորեցրեք, սովորեցրեք, դվիդվիդ, թող նա կարկասանում ու պսավ, դրանում ավարտվեց։ Ու այդեղ փոխադրության հարցի չկա, որևէ պայմանների չկա, վերջապես նա ինչ պատասխանատվություն է կրում և ինչ պարտավորություն է ստացում փոխադարձաբար։ Զինվորականությունից իրան ազատում են, զինվորական ծառայության դիտական զորակոչից իրան նրան ազատում են։ Ինչ պարտավորություն է ստացում ինքը։ Համապարտության բանը, այսինքն համաչափություն չկա պարտավորությունների։ Արդեն չափազանց մարդ է, իր կարող է ստացնել պարտավորություններ։ Չկա այդ պարտավորության ստացումն է, պայմանագրի գոյությունը նախատեսված չի։ Միշտեր պարտադիր է, որ նա իմանա, որ ինքը այս դրության կողմից ստացավ այդ արտոնությունը և ինքը պարտավոր է կատարել այսպես բաները, ինչ պետք է տա վերադարձ պետությանը։ Այս հանգամանքը կապակցությամբ ես գլխով նկատի ունենալ, հավանաբար գրացում կարելի թե ինչ կարելի այդ արդեն գրվի, պետք է արվի։ Ես դա պրակտիկայից եմ ասում ամփոփումից։ Ես օրինակ պատիվում ծրագրի շրջանակներում նրան որպես կանոն ծախողված ծրագիր եղա, որի հետևանքով պետությունը բավականին գումարներ տվեց, որոնց վերադարձը դառնում է գրեթե անհնար, քանի որ տվել են աշխատող, ոչինչ, ոչ մի գույք չունեցող անձի, ու կպտապատիկը նախատեսում են կանձել, դեպքում են կպտապատիկը միլիոնի կանցնում է, իսկ կարողաց ցանկացած ժամանակ ստանձնի ասապի ցանկացած գումարի հատուցումից։
Ես հանդամանքները պետք է որպես նյուս իմ պրակտիկա ամփոփելու և նուրը այդպեսի սխալներ ինչ տալու համար, պետք է ավելի հանդամանուր է ուզել գույքյունից ու պրակտիկա։ Մեր տարիքին ենք որ նաև պատմում ծրագրում, շրջանավոր ծրագրում այդ անձանց ու ինչ եմ ստացել, ձրագրում, այդոտ սաղ ունի չի կտպովելու, հա երաշկում, չկա երաշկում, շտորակալություն։